Շարենցիներ, շնորհակալություն, հաջորդը մեզ մոտ անհավանական իրավիճակներն են, դիմավորեք Արմուշ և Արամեն Պետրի։ Արամեն Պետրի։ Բարև ձեզ, ո՞նց եք։ Ձեզ ենք ուզում ներկայացնել անհավանական իրավիճակներ և այսպես անհավանական իրավիճակներ կներկայացնի Արմուշը։ Առաջին անհավանական իրավիճակը բաժարնիկը Հրշեշ Ծառայողը։ Շատ ուժեղ Հրշեշ Ծառայողը։ Օգնեցեք բաժարը, օգնեցեք բաժար։ Օգնեցեք ջրեղը, ջրեղը։ Հաջորդ անհավանական իրավիճակը հիվանդանոցում։ Բժիշկ ջան, ի՞նչ եղավ, ասեք, ի՞նչ եղավ, բժիշկ ջան, ասեք, չեմ դիմանում, ասեք, ի՞նչ եղավ, բժիշկ ջան, ասեք. Ոչ խոսումա, ոչ էլ քայլում։ Արա, նորա ծնվե, ի՞նչ խոսա, արա։ Հաջորդ անհավանական իրավիճակ ունեմ, պատկերացրեք ծննդատան Արչեր։ Հասմիկ! Աջան! Երեխու մազերի, մազերի նման խուճ ու չա։ Չի, ուղիղը։ Հասմիկ։ Հաջան։ Երեխեն պոնչո, յա։ Չի, Նիհարա։ Հասմիկ։ Հաջան։ Երեխու ունքերիմ նման, հա։ Չի, բարակա, բարակ։ Հասմիկ։ Հաջան։ Երեխեն իմ նման բոյով, հա։ Չի, կոլուտա։ Աղջիկ, մեծաճան, մեծաճան, Շարունակվենք եւ հաջորդ անհավանական իրավիճակ ուրեմն պատկերացրեք 2068 թվական Օլիմպիադան Հայաստանում եւ հերացած մրցույթը։ Հերացած։ Արաս կենյացի քեզ ինչ անդաս իրակիները մարգերը սաղ վարի տվես կլուբնի գեյցան է։ Հաջորդ անհավանական իրավիճակը տանը։ Արստլալը։ Ապա։ Հետ լսել եմ կրիվ մրիվ եք արե, հա կողքի քուչի հետ։ Չէ, պապճան, ինչ։ Չէ լսել նայ, որ խաբում արա։ Արայնեք, դուք չէ կարաժ հետը վիրար տալի, արա։ Չէ։ Քվուրներ տալի, բարձր գորգրում արա։ Չէ խպել իրար, արա։ Չէ, պապճան, չէ։ Հաստատ։ 100%։ Բլակոստրի հալի։ Հետ ի՞նչ կապուտ, արա։ Ի՞նչ կապուտ։ Կրկին տանը։ Ինարե, հայնիկն ինարե, ինարե։ Այս ուկե եմ շոֆելին։ Հաջորդ անհավանական իրավիճակը փողոցում։ Կայնի լավ է։ Ինչ է եղ այն մանյակ։ Հանի փողել է։ Արը։ Հանի։ Հը։ Դիրտեղ է փողել։ Եվ վերջի անհավանական իրավիճակը փողոցում։ Բարև ախպերս, ասենք տենում էի անցնում ես դենց օբշի բան, բայց մի հատ մոմենտ կարելի ուզում էի ոսկի խոսենք է թեմայով ախպերս, ասենք ֆինանսական թեմայի մասին էլի ախպեր տղեկան, ովքեր կոնկրետ հիմա կարիք ունեն ընկեր, ասենք ֆինանսովի օգնության, ասենք եթե ձև կա, ասենք թիվը կարա, ասենք մեզ չլնի, ասենք մի թեթևը լինի, բայց ասենք օգնենք ախպեր ախպերներին, էլի ոնց որ ախպեր կարանք, տենց մոմենտ անենք ընկեր։ What? Արա լավ, արա, որս արա։ Ասում եմ, ոնց որ օգնենք, էլի ախպեր փողի տեսքով, ասենք կարանք, Excuse me, I don't understand. Արա լավ, զզվում եմ ես լեզվից, արա, մորս, արա, լավ ախպեր։
Hey, Doc, can you give me a money for a jet in the guides? Can you hook up for a million?